Ստանջան երկու օր մնաց քարոզարշավին եւ այդպես էլ լրատվամիջոցներով բանավեճ տեղի ունեցավ քաղաքական ուժերի տեխնատուների միջև ինչու։ Կարծում եմ որոշ քաղաքական ուժեր, նրանց ներկայացուցիչներ պատշաճ կարգով չէին պատրաստվել եւ չունեին այդ հմտությունները, որպիսի ներկայանային բանավեճի եւ բանավեճի նաեւ մշակույթի բացակայությունը մեզանում։ Իհարկե խոսում է, որ մենք դեռ որպես ազգ ժողովրդավար բանավեճի պատրաստ չենք, այսինքն բանավեճը դա պետք է ունենա իր մեջ նաև հատուկ մշակույթի նաև տարեր, դրան մենք դեռ պատրաստ չենք եւ հասկանալի է, որ նույն տեխնացուները ոչ միայն որպես քաղաքական գործիչներ պատրաստ չեն եղել, այլ նաև այդ մշակույթն է մեզանում բացակայում։ Դուք եւս պատրաստ չեք այդ բանավեճ։ Ես պատրաստ եմ եւ խնդրել էի, որպեսզի բոլոր քաղաքական ուժերը ներկա լինեին եւ մենք բանավիճեինք եւ լիներ հատուկ հերոստանգերություն, որը այդ պայմանները մեր համար կստեղծեր եւ այդ պայմանները բոլորի համար հավասար կլինեին եւ բոլորը կարողային եւ հավասարապես ժամանակ ունենային տրամադրել իրենց ծրագիրը մեր քաղաքացիներին բանավեճն էլ տեղի ունենար եւ հմուտ վարող լիներ այդ բանավեճի, որպեսզի կարողանար այդ խոսքի փոխանցումը նույնպես հմուտ կարգով կազմակերպել։ Իմ փոստանջան, ձեր տպավորությունը, ձեր գնահատականը ինչպիսին է, քարոզարշավի պայմանները հավասար են եղել բոլոր ուժերի համար։ Կան խախտումներ, իհարկե մենք տեսնում ենք, հատկապես պետք է նշեմ խախտումները, բոլորը խոսում են կեղտից մաքրման մասին, աղբից մաքրման մասին, բայց տեսնում ենք, թե ինչպես են նաև իրենց քարոզչական նյութերով որոշ քաղաքական ուժեր նաև կեղտոտել մեր քաղաքի փողոցները, պատերը եւ չնախատեսված վայրերում փակցրել, անձամբ միգուցե տվյալ քաղաքական ուժի այդ ավականու տեխնացումները չեն փակցրել, բայց այնուամենայնիվ այդ խախտումները տեսնում ենք, որ չնախատեսված վայրերում նաև կեղտոտել են, փակցրել են իրենց պաստառները։ Որ քաղաքական ուժերն են քաղաքն։ Դուք կնայեք, երևի թե դուք պետք է դա գտնեք, ես այս պահին չեմ հնչեցնելու իրենց անունները, դրանք ակնհայտ են, կնայեք, կտեսնեք, թե ովքեր են այդ չնախատեսված վայրերում փակցրել եւ խախտել օրենքը։ Եվ Տիկին Փոստանջան, պարզվում է մեր հարցմանի պատասխան, ազատության հարցմանի պատասխան, ստացել ենք տեղեկություն, որ Երկիր Ծիրանի ավականու տեխնացուները անշարժ գույքի եւ ունեցվածքի հայտարարագրեր չեն ներկայացրել։ Դա օրենքով չի պահանջվում, թե դուք պարզապես։ Օրենքով չի պահանջվում, մենք չենք։ Այլ ուժեր ներկայացրել են, որն է պատճառը, որ դուք չեք։ Մենք օրենքի տարին համապատասխան ինչ որ պահանջվել է ներկայացրել ենք եւ հավելյալ փաստաթղթերի կարիքը չենք զգացել ներկայացնելու, որովհետեւ խնդիր չունենք, եթե անհրաժեշտ լինի օրենքով նախատեսված կլինի կներկայացնենք, բայց ինչ որ օրենքով նախատեսված չէ այլ փաստաթղթեր, մենք չենք ավելնորդ փաստաթղթեր չենք ներկայացրել։ Բարձրագույն հիրալի կենտրոն համայնքի բնակիչներ, ի քեշնենք Բարձրագույն Ծիրանի գործակցության նախագահ Երևանի քաղաքապետի տեխնատու Զարուհի Փոստանջանը այս պահի քարոզարշավի շրջանակում քայլերով շրջում է կենտրոն վարչական շրջանում, սիրով կողքնում բոլոր երևանցիներին և կոչանում առաջիկա Երևանի ավականու առաջիկա ընտրություններին ցուցաբերել ակտիվ մասնակցություն։ Ակտիվ մասնակցություն ցուցաբերելը չափազանց կարևոր է, որովհետև յուրաքանչյուրս մեզ կմեն տանում ենք, որպեսզի Երևանը ունենա քաղաքապետ։